Ճանապարհային երթևեկության մասին 1968 թվականի Վեննայի կոնվենցիային համապատասխան, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն, Հայաստանի Հանրապետությունում սահմանված է աջակողմյա ճանապարհային երթևեկություն։ Դրանով պայմանավորված Հայաստանի Հանրապետությունում ճանապարհային երթևեկության կանոնները սահմանված են ձախակողմյա ղեկային կառավարման տրանսպորտային միջոցների երթևեկությանը համապատասխան, ինչպես նաև մյուս բոլոր տեխնիկական միջոցները, ճանապարհային նշանները, գծանշումները, լուսացույցերը տեղակայված են հաշվի առնելով ձախակողմյա ղեկային կառավարման տրանսպորտային միջոցների վարորդների համար տեսանելի և ընկալելի լինելու հանգամանքը։ Հետևաբար, աջակողմյա ղեկային կառավարման տրանսպորտային միջոցների երթևեկությունը վտանգ է ներկայացնում ճանապարհային երթևեկության անվտանգության համար, պարունակում է ճանապարհատրանսպորտային պատահարների առաջացման ռիսկեր, մասնավորապես կանգառի կամ կայանման վայրից տրանսպորտային միջոցի շարժումը սկսելու, երթևեկության գոտի վերադասավորվելու, երթևեկության ուղղությունը փոփոխելու, վազանց կատարելու և այլ դեպքերում։ Հաշվի առնելով նաև վիճակագրությունը վթարների, որը որ կազմում է բավականին բարձր տոկոս համեմատած ձախ ղեկի հետ, արդեն այդ թվերը հրապարակվել են, մոտավորապես 28% վթարների քանակն է ավելի շատ և վիրավորների քանակը մոտ 39%, հաշվի առնելով այդ հանգամանքը նաև, և Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից 18 թվականի ապրիլի 1-ից արգելվել է աջակողմյան ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների շահագործումը և հաշվառումը։ Բարձրացված խնդրին ամբողջական լուծում տալու համար օրակարգի 21-րդ հարցով ներկայացված նախագծով առաջարկվում է ժամանակավոր 2018 թվականի ապրիլի 1-ից մինչև հոկտեմբերի 1-ը արգելել աջակողմյան ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների ներմուծումը Հայաստանի Հանրապետության տարածք մինչև Մաքսային Միության հանձնաժողովի 2011 թվականի դեկտեմբերի 9-ի անվավոր տրանսպորտային միջոցների անվտանգության մասին տեխնիկական կանոնակարգը հաստատելու մասին թիվ 877 որոշման մեջ լրացում կատարելու և աջակողմյան ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների շահագործումն արգելող երկրների ցանկում Հայաստանի Հանրապետության ընդգրկումը։ Խնդրում եմ հաստատել և եթե կարելի է մեկ օր ժամանակ ուղղակի խմբագրային ուղումներ մտցնել։ Հարցեր, առարկություն,